Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողամոտը Նիգեր Ջամալը։ Մայիսի 10-ին լրանում է համազգային առաջնորդ Հեյդար Ալիևի ծննդյան 102-ամյակը։ Այս կապակցությամբ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ առաջին տիկին Մեհրիբան Ալիևան այցելել են Հեյդար Ալիևի գերեզմանին պատվոց առողում։ Ադրբեջանի նախագահ եւ առաջին տիկին Մեհրիբան Ալիևան հարգանքի տուրքի մատուցել ֆաշիզմի դեմ պայքարում զոհված Ադրբեջանի զավակների հիշատակին։ Այս մասին տեղեկատվություն զետեղված է պետության ղեկավարի պաշտոնական կայքում։ Այսօր ողջ աշխարհը նշում է ֆաշիզմի դեմ տարածախտանակի օրը։ Խորհրդային միության համար, որը կազմում էր Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը, հայրենական մեծ պատերազմը վերածվեց աներևակայելի ողբերգության։ Դրանից առաջ երբևիցե պատերազմներում այսքան շատ մարդ չէր զոհվել։ Հպարտությամբ կարելի ասել, որ ադրբեջանական ժողովուրդը անգնահատելի ներդրում է ունեցել ֆաշիզմի ջախջախման գործում։ 1941-45 թվականներին ավելի քան 680,000 ադրբեջանցիներ ռազմաճակատում մասնակցել են մարտական գործողություններին։ Նրանցից 350,000-ը մարտադաշտում ընկել են հերոսի մահով։ Այսօր պատմաբանները ընդունում են, որ առանց Բաքվի Կարմիր բանակի համար շատ դժվար կլիներ հաղթանակ տանել պատերազմում։ Խորհրդային տանկերի եւ ավիացիայի համար վարելիքի մոտ 80%-ը մատակարարվել են ադրբեջանական նավթային հանքավայրերը։ Թիկունքում 3 հերթափոխով աշխատողները պատերազմող բանակը ապահովել են զինամթերքով, հագուստով եւ դեղորայքով։ Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ Շեյխ Մոհամմեդ բին Զայեդ Ալ Նահյանը զանգարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Այս մասին տեղեկացնում է Ադրբեջանի նախագահի մամուլի ծառայությունը։ Հեռախոսազրույցի ընթացքում գոհնակություն է արտահայտվել նախագահ Իլհամ Ալիևի այցի շրջանակներում Աբու Դաբիում կայացած հանդիպումների ժամանակ տեղ ունեցած քննարկումների վերաբերյալ։ Ընդգծվել է, որ երկու երկրների միջև փոխադարձ վստահության եւ բարեկամության վրա հիմնված հարաբերությունները հաջողությամբ զարգանում են, արևտատնտեսական կապերը ընդլայնում են, հաստատված քաղաքական երկխոսության ոգով եւ իրականացվում են պատվիրակությունների փոխադարձ այցելություններ տարբեր ոլորտներում։ Պետությունների ղեկավարները մտքեր են փոխանակել երկկողմ եւ տարածաշրջանային օրակարգի հարցերի շուրջ։ Անգոլայի նախագահ Ժոաո Լորենսեն զանգահարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Այս մասին տեղեկատվությունը ցտեղված Ադրբեջանի Հանրապետության ղեկավարի պաշտոնական կայքում։ Հեռախոսազրույցի ընթացքում պետությունների ղեկավարները մտքեր են փոխանակել Ադրբեջանի եւ Անգոլայի միջև երկկողմ հարաբերությունների զարգացման վերաբերյալ, մասնավորապես արևտրային, տնտեսական եւ հումանիտար ոլորտներում։ Ժոաո Լորենսոն հայտնել է, որ Անգոլայի փոխնախագահ Էսպերանսա Կոստան, որը COP29-ին մասնակցելու համար այցելել էր Ադրբեջան, իր այցի ընթացքում քննարկել երկկողմ հարաբերությունների զարգացումը։ Իլհամ Ալիևը ընդգծել է, որ Ադրբեջանը մեծ նշանակություն է տալիս աֆրիկյան երկրների, այդ թվում Անգոլայի հարաբերությունների զարգացմանը եւ նշել է մի շարք ոլորտներում համագործակցության ընդլայնման լայն հնարավորությունները։ Ադրբեջանի եւ Թուրքիայի ռազմածովային ուժերի միջև համագործակցության շրջանակներում Ադրբեջանում գտնվող եղբայրական երկրի ռազմական ներկայացուցիչները այցելել են Ադրբեջանի ռազմածովային ուժերի նավեր եւ ուսումնական կենտրոններ։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Այս ընթացքում տեղի ունեցել մտքերի հանգամանալից փոխանակում կարևորագույն ենթակառուցվածքների պաշտպանության, նավերի վերանորոգման, սպասարկման եւ նոր նավերի կառուցման հարցերի շուրջ։ Փորձի փոխանակում իրականացնելով կողմերը նպաստել են երկկողմ համագործակցության ամրապնդմանը։ Հաջողությամբ ավարտվել են Ադրբեջանի մասնակցությամբ ՆԱՏՕ-Վրաստան 2025 4-րդ հրամանատարաշտաբային զորավարությունները։ Ինչպես հաղորդում է Վրաստանի պաշտպանության նախարարությունը, զորավարությունները տեղի ունեցել ՆԱՏՕ-Վրաստան համատեղ մարզումների եւ գնահատման կենտրոնում։ Զորավարություններին ակտիվորեն մասնակցել են Դաշինքի անդամ եւ գործընկեր երկրները։ Այս բազմակ զորավարությունների մասնակցած պետությունների շարքում էր նաեւ Ադրբեջանը։ ՆԱՏՕ-ի երկրների եւ գործընկերների 17 պատվիրակությունների հետ մեկտեղ զորավարությունների գործընթացում ներգրաված էին մի շարք միջազգային կազմակերպություններ եւ կառույցներ։ Թուրքիայի Հանրապետության Քոնյա քաղաքում անցկացվել է ադրբեջանական բանակի զինծառայողների շարային ստուգատեսը, որոնք մասնակցելու են Անատոլիան Ֆոնեքս 2025 միջազգային որոնաղ փրկարարական վարժանքներին։ Այս մասին հայտնել է Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Զինծառայողների մանրամասն տեղեկատվություն է ներկայացվել զորավարությունների նպատակի եւ նշանակության մասին, ինչպես նաեւ տրվել են համապատասխան հրահանգներ անվտանգության կանոնների եւ կազմակերպչական հարցերի վերաբերյալ։ Միջազգային զորավարությունների, որոնք այս տարի կանցկացվեն մայիսի 12-ից 23-ը, մեր երկիրը կներկայացնեն Ադրբեջանի ռազմաօդային ուժերի օդաչուները, պարաշուտային եւ որոնաղ փրկարարական ծառայությունների մասնագետները, տեխնիկական անձնակազմը եւ ավիացիոն տեխնիկան։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։
Բաքվում եւ Աբշոնե թերակղզում սպասում է փոփոխական անբավարարություն։ Հիմնականում առանց ձեղումների եղանակ քամին հարավարեմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 16-19, ցերեկը 23-28 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում սպասում է հիմնականում առանց ձեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային ու նախալեռնային շրջաններում թույլ անձրև կտեղա։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 15-19, ցերեկը 25-30 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 7-12 աստիճան, ցերեկը 15-20 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալույում, Խոջավենդում, Խանքենդիում սպասում է 3-18, Աղդամում, Ֆիզուլիում 8-19, Ջեբրայիլում, Զանգիլանում, Գուբատլիում 7-20, Իսլաչնում եւ Քելբաջարում 4-17 աստիճան տաքություն։ 102.7 FM Եթերում CBC FM ռադիոկայանի հայկական ծառայությունն է։ Շարունակում ենք մեր հաղորդումները։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Գյուլնար Ղարաբաղլու հայաստանյան իրողություններին նվիրված հաղորդաշարը։ Երկրորդ Ղարաբաղյան պատերազմի ավարտից անցել է գրեթե 5 տարի, սակայն Հայաստանում դեռևս շարունակում են պարզել ամոթալի կապիտուլյացիայի պատճառները։ Քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանը հանդես եկավ Հայաստանի նախկին ռազմական եւ քաղաքական ղեկավարության կոշտ քննադատությամբ։ Նա Քոչարյան-Սարգսյան ղեկավարության տարիները համարում է երկրի պատմության ամենաամոթալի շրջանը։ 30 տարի իշխանություն եք եղել։ Էլ ինչ եք ուզում։ Դուք 20 տարում ինչ բանակ եք ստեղծել, քանի գեներալ ունեք։ Ընդ որում հուշեն, ասեն Խոզաբա չլնի, 120 կիլո չլնի այդ գեներալը, գող չլնի, դղյակ չունենա։ Ունեք այդ ձևի գեներալ, եղել է։ Գոնե 90 կիլոից ներքև քաշ ունենա։ Ես ժամանակին այդ լավ բան է իրենց խորհուրդ տվել, Սերժի ժամանակ եմ ասում։ Ասում եմ, քիչ նիհար եղեք, արա, որ փախնելուց կարողանաք։ 120 կիլո գեներալ կլինի, 120 եք բոլորդ, գլորվում եք։ Պարզվեց նայց մեջը բան կա։ Ես վերջերս եմ իմացել մի քանի ամիս առաջ, որ այս ապուշները գեներալիտետը, որ Մոսկվայի համար Ղարաբաղը հանձնեց ուրեմն Ադրբեջանին, դա են արել, չէ՞։ Ուրեմն սրանց փոխանակ ուղեղները զարգացնել են բանի Միկլուխո Մակլայի ժամանակվա են վայրենիների օրին են։ Ուրեմն ուսադրները ոսկի են, են աստղը ոսկի են սարքում, հատուկ ինչ-որ արհեստանոց կա, ոսկերի չկա, են որ ուսադրիներին աստղ է դրվում, գեներալը գնում ընտեղ աստղ է, որտեղ իրենց ուղեղն ենքան արժեք չունի, որ գեներալի աստղը բդիրես փայլեսնի։ Տեսանք ոնց եք Ադրբեջանից փախեք, գոնե լռեք, գոնե գնացեք են Թումանյանն ասում է մազերը փետեք, գժվեք ընտեղ միտեղ կամ էլ գողացածը կերեք, որը չեք վայելելու, վախենում են, որտեղ գիտեն, որ Նիկոլի այս պարագայից այս կան ասած, կարող է նոր ուժեղ իշխանություն ձևավորվի եւ վերցնեն իրենց ոնց ասեմ, իրենց զոքանչներին իրենց գլխին տան եւ սեփականության հարցը դավաճանության մեջ սեղան դնել։ Լևոն Շիրինյանի խոսքով Հայաստանում ստեղծվել է ծիծաղելի իրավիճակ։ Ինքնալուծարված անջատողական ռեժիմի այսպես կոչված պաշտոնյաները փորձում են իրենց հերոսներ ներկայացնել։ Նա վստահ է, որ հայ ժողովրդի աչքում այդ մարդիկ հանցագործներ են, որոնց համար կարևոր էր միայն իրենց սեփական գրպանը։ Նա քննադատության ենթարկեց նաև առաջին Ղարաբաղյան պատերազմի հրահրողներից մեկին՝ Զորի Բալայանին։ Ինչ հաջողության մասին կարող է խոսել, ինչ են փրկել։ Իրենց լեշը, հա, ինչն են փրկել։ Եվ դրա համար ես ասեմ, որ մի ուրիշ բան կա, մենք պետք է բոլորս միացել, իշխանությունը պետք է բացատրի, որ ժողովուրդ, այ Արցախահայեր, դուք Ղարաբաղյան կլանի հետ կապ չունեք, դրանք ձեր կործանման մեղավոր է։ Մնացած առաջարկ ունեմ, քանի որ ձեր գլխին փորձանքը վերել է Զորո Բալայանը, գաղափարախոսը իր բանդայով, կամ իր մասնագետներով, հիշում եք, չէ՞, պետք է գրավեին Երևան, հետո Բաքուն գրավեին, այն էլ փոստի մեջ են գան, Երևանը գրավեցին, այն կամերջի մոտ հագարայի բանի մեջ են գան։ Հիմա գնացեք Քոչարյան, Ռոբերտը, այն Մանրապետյան կենտրոն իրենք չէին քանդում, ինչ կան լսել են, տները մտեք ապրեք։ Տեսեք ինչ են, գնացեք տները մտեք, իրենք են ձեզտեղ անարել։ Դրա համար դուք բանդան գնացեք Քոչարյանի տներն ապրեք, Սերժի, վզներից բռնեք տնած տները մտեք ապրեք։ Այդ ունեցվածքը ձերն է, նրանք ձեր թշնամիներն են։ Իրենք Մոսկվայում այդ գործարքի մեջ են եղել, իհարկե ինձ թվում է, այս մի խմբի ղեկավարներ Բակո Սահակյանն եղել։ Սրանց
Պուտինին պիտի խնդրենք, ասեք սրանցից էլ փողոցից տարբեր դենք լեցավ տանեն, մի օր մեկը տանելու է։ Լևոն Շիրինյանը, ինչպես շատ այլ փորձագետներ, Բաքվի եւ Երևանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման ուշացումը կապում են ադրբեջանցիների նկատմամբ ատելության խորը արմատներ ունեցող քարոզչության հետ։ Նախկին իշխանությունների գործողություններով սնվող ռևանշիստական տրամադրությունները դեռևս ապրում են հայ հասարակության մեջ, որը շարունակում է ազդել քաղաքական իրավիճակի վրա եւ խոչընդոտել տարածաշրջանում հարաբերությունների կարգավորմանը։ Հայ ժողովուրդը պետք է հասկանա, որ միայն խաղաղ եւ բարիդրացիական հարաբերությունները Ադրբեջանի հետ կփրկի Հայաստանը կործանումից, երկիրը դուրս կգա բլոկադայից, մարդիկ էլ լավ կապրեն։ 102.7 FM